ենք, հավաքվել ենք Բրյուսելի շենքում եւ պայքարում ենք, որպեսզի մեր համալսարանը չմիացնեն մանկավարժականին եւ ֆիզկուլտի ինստիտուտին։ Մենք բոլոր ուսանողական կազմով դեմ ենք այդ որոշմանը, քանի որ չենք ցանկանում գնալ եւ սովորել ուրիշ շենքում, որտեղ մենք արդեն նախ սիրում ենք այս համալսարանը, եւ երկրորդ մենք չենք պատկերացնում, որ նույն կրթությունը, ինչը որ ստանում ենք Բրյուսելում, կարա լինի օրինակ մանկավարժականում կամ ֆիզկուլտի ինստիտուտում, ու չեմ ես պատրաստվում, որ այսքան տարի սովորում եմ, 2 տարի է սովորում եմ, վարձեմ տալի իմ դիպլոմի մեջ օրինակ գրվի ուրիշ ինչ որ մասնագիտություն կամ չգիտեմ, այդ ամեն ինչը ահավոր բոլորիս վրա ազդել է, ու առավոտ ինչ լսել ենք այդ նորությունը, բոլորով հավաքված ենք այդ նույնիսկ դասախոսական կազմը, ու եթե նույն կրթությունը լիներ, նույն որակ ապահովեր կամ չգիտեմ, դասախոսները մեր հետ ոտքի կանգնած չէին լինի, մենք բոլորս դեմ ենք ու հաստատ մինչև վերջ պայքարելու ենք այդ որոշումը չեղարկելու վերաբերյալ։ Ճիշտ ասած, մենք երեք որպես վարչական կազմ, պրոֆեսորա դասախոսական կազմ, որպես բուհի աշխատակիցներ երեք տեղեկացել ենք, որ փաստորեն շատ մոտ ժամանակներում նախատեսվում է մեր բուհը միավորել այլ բուհերի հետ։ Դիրքորոշում ոչ մի դրական չենք կարող ունենալ, որտեղ նախապես դա ոչ քննարկվել է, ոչ ներկայացվել է, մենք ոչ տեղակայանք նախագծից, որ բուհերի հետ պիտի միավորվենք, ինչ պիտի տա այդ միավորումը, ինչ պլաններ կան ֆինանսական առումով ինչա լինելու, որակի առումով ինչա լինելու, ոչինչ, ոչ մի բան չի ներկայացվել, ովար ոչ մի դրական դիրքորոշում մենք չենք կարող ունենալ։ Բացի դրանից էլ այս բուհը 9 տասնամյակների ավանդույթներ ունի, Բրյուսելի բրենդը հանդիսանում օտար լեզուների ուսուցման առումով, բոլոր լավագույն մասնագետները օտար լեզուների դուրս են եկել Բրյուսելից, հետևաբար ինչ կարիք կա Բրյուսելը շատ մոտ ժամկետներում փակելու, այսինքն ոչինչ չի քննարկվել, ինչ որ մենք ասում ենք, դա այն ինչ որ փոխանցվել է մեզ, պաշտոնական ոչ մի բան մենք տեղեկություն չունենք, այսինքն մեզ հետ չի քննարկվել, որ մենք էլ մեր պաշտոնական դիրքորոշումը հայտնենք։ Ինձ թվում է, մենք պետք է որպես բուհ հանդես գանք մեր գործողությունների ծրագրով, հասկանանք մեր անելիքները, պաշտպանենք մեր ավանդույթները, մեր որակը բուհի, մեր անունը, մեզ որպես բուհի աշխատակիցներ, նաև ես ինքս շրջանավարտ եմ բուհի, և կախված նաև հավանաբար ինչ պատասխաններ կստանանք։ Մեր Բրյուսելի համալսարանը ինքը իր պատմությունն ունի, մենք ուսանողներով աշխատում ենք, որ պահենք մեր համալսարանը, ու չենք ցանկանում, որ քանդվի, ու կառավարությունը ընդամենը ոնց որ պահանջում եմ արդեն կառավարությունից, որպեսզի խոսի հենց ուսանողների հետ, հա, համալսարանի կազմի հետ, քննարկի ու հաշվի առնի մեր ձայները ու մեզ լսի, որովհետև առանց մեզ լսելու այդպիսի որոշումներ կայացնելու ուղղակի անարդար։ Շատ հասարակ պահանջ ունենք, ուղղակի սովորելու ցանկություն, ինչպես գիտեք, արդեն ուզում են մեր համալսարանը միացնել ֆիզկուլտ ինստիտուտի, ինչպես նաև մանկավարժականին, ինչը ուղղակի անտրամաբանական է, իհարկե խնդիրը շենքի մեջ է, մեր տեղի մեջ է, քաղաքի կենտրոնում, քանի որ պլաններ կան շենքը վերածել հյուրանոցի, ու բնականաբար մենք պահանջում ենք թողնել մեզ մեր վայրում, մեր համալսարանում։ Տեսնենք, պլաններ ունենք համենայն դեպս, մեր ռեկտորը ասաց, որ պետք է պատվիրակություն հավաքենք ուսանողներից, դասախոսներից, գնանք դիմենք կառավարությանը, եթե մեր ձայնը չլսվի, արդեն պետք է իրոք դուրս գանք, արդեն կառավարության շենք, դուրս եւ այլն, որովհետեւ սա ուղղակի մեր իրավունքն է սովորելու, որ ուզում են մեզնից խլեն, ինչ որ կերպ կարելի ասել։ Ստորագրավակը ունի մի նպատակ, ես կասեի գեր նպատակ, որ առավոտյան իմանալով, որ համալսարանը ուզում են միացնել այլ համալսարանների, ուսանողների եւ դասախոսների մոտ մեծ բունտ էր, այսինքն վրդովմունք այնքան շատ էր, որ որոշեցինք գոնե այսպես ցույց տալ, որ մենք կանք, այսինքն 90 տարվա համալսարանը, պատմություն ունեցող համալսարանը, նրանք ուզում են, չգիտեմ, քանդել թե տեղափոխել, բայց մենք դա չենք ուզում ցույց տանք, որովհետեւ այստեղ ունենք պատմություն, ունենք ընկերներ, որ նույնիսկ տեղափոխելու դեպքում կարող է ցրվեն։ Երեք միջոցառում էր կայացվում այստեղ, եւ միջոցառման ժամանակ մեր փոխնախարարը կրթության գիտության Ժաննա Անդրեասյանն է հայտարարել այդ մասին,
այդ մասին, եւ ես այդպես եմ իմացել, որ մեր համալսարանը փորձում են միացնել այն համալսարանին։ Ակնկալիքը այն է, որ եթե ամբողջ ուսանողությունը եւ դասախոսական կազմը դուրս գա, հաստատ կկարողանանք այնպես անել, որ ինչ որ մի բան փոխվի, որովհետեւ հստակ տեղեկությունը չունենք, երբ են ուզում դա անել։ Մենք ասում ենք մի ամսից, մյուսը մինչև հունվար, մյուսը մինչև 2023 թիվ։